Hapşenin, Hapşenin parlamda tek yüz temizlendirmez. Doğruyoruz başkanlarımız. Aradan kaldırsın. Orası tek bir şey. Yepor, Yürek Kamçı mı? İyi asedik ki kalsın. Ben bir kere nartıyım. İşkanı da harcanına var. İşkanı da hoca harcanına var. Peki Hapşenin aradan da rahatsızlığı kaldırdı. Biz Hayrani vatan kavruluşan aşın yedi aspektu kavruluşan. Tarafız Hanuşan, Hayrani Avutan Hüksan, İlavakan İstitut, Anzi Hayrani vatan kavruluşan, yedi Araki Hayrani vatan kavruluşan. Minutse zgadık bir şey kavmana, ıslak dekiyaki patvajan datayın sıstayın bu zatarana, etahmin tirapetim var. Պարտապստերին կրգնում նորից պեջի այդ համզվածունը ունենալ յուրականչուրդի մեջ, սա նաև իրավագիտակության բացակայության կամ ցածր մակարդակության սպար բացակայության մասին։ Մի ուծ է մարդեղատ ասում են, որ ինեկատման բանցակորություն եղել հավորդում է Şart normal ilan edecek kadar canım. Yeter bana nasıl bir yes anlıyor? Ayıp mı bana
Konstantin'e. İki tere bu. Ey bu anca posakta mazina. Du gorta da kırnak et. Hima o barsı korajın paşinyan ver. Cişt de gane marne gözyan için. Aslında es kulu dıran mazina kose. Ay yete gane digi gane borçin kulu. Hed dıran o bel paymana dolmaz. Ay et gıdan gavoru tüne. Harayen gıdan gavoru tüne. Pili sokakdan borbes katikoli artık. Պատվարան դատար, հանրային մեղադրողի ասանց մի չում է կարդում։ Այսինքն էլ ու գանը է Մարտիրոսյանի վտանգավորությունը կայանում է նրանում, քանի որ իրեն մեղադրող չի ճանաչում։ Այս դատարանը չի համարա, բոլորին լավ այս թրեական Yerde kapımın nerede? Hayır, bu neyin kapattığı mastak sunuyor. Ne tür bir taşınma tarzı? Çiğ tovenin batın yerde. Yerde
tek alanı değil. Arnı bazı, ինչով դատարանը մակարդակ, դատարանը մենք հիմա տեսնենք ինչ որոշում կայացնի։ Ես խնդրում եմ մակարդակ դատարան, պետք է գտնվենք ոչ միայն իրավական հարթակից բարձր, այլ նաև բարոյական նորմերությունով առաջարկ։ Եվ մորը չի կարելի կանոնավորել մի բանի համար, որ թե դուս եւ ենթադրյալ դարձանք պարոնավոր տարել գործողությունը կատել ենթադրյալ, որը մեղադրանքի ծավալն է, որ կարելի պետք է տանել երնավորում, այդ դրա համար բերեք կանոնավորենք։ Մենակ հենց այն որ իրանք այնքան այսօր գոնե չասեցին լավ տանային կալանը տվել, պայմանական։ Հենց մենակ ասեցին կալանը պետք է տվել, մենակ դրա համար պետք է այսօրվածին որևէ ապահովումջով չկիրառվի։ Որ առնվազն պաշտպանության կողմը ունենա վստահություն, որ մենք օբյեկտի դատարանի գործում։ Ես ներողություն եմ խնդրում, ես որևէ կերպ չեմ ասում դատարանի որոշման վրա։ Բայց ես խնդրում եմ դատարանը հաշվի առնել այս հանգամանքները։ Ես խնդրում եմ դառնալ հաշվի առնել այս հանգամանքները, պատարժան դատարան։ Բաժան դատարան, մենք ձեզ ինքնապաշտպանական միջնորդություն չենք ներկայացրել։ Չէ, մենք չենք ներկայացրել, որովհետև մենք ունենք այդ վստահությունը։ Համենայն դեպս մինչ այս պահ դատարանը որևէ քայքան գործողություն չի արել, որից կարող է մենք այդ մտավախությունը ամրապնդվել։ Մենք առնվազն մտավախությունը շարունակում ենք պահում, այնքան քան դեռ կան տեսակետ, քանի քան փաստեր եւ քան անպատիժ մնացած առաջին դեպքով պաշտոնատար անձի, ովքեր ինձ դատարանն են պատի։ Հենց այս դատարանը դրվելն է փայի։ Նրանք նրա համար որ դատարանը այլ որոշում էր կայացել։ Ապահովության հրապարակ չէ։ Ես ասում եմ հրապարակ չէ, պատարժան դատարան։ Մարդու կարանտի պահելու ինչ պահելու խնդիր կա։ Ինչ կապում դատարան փող։ Լավ, ինչ ոնցոր են ուրիշ արտակ են մտնում, ներերություն են փնտրում, պատարժան դատարան։ Ես խնդրում եմ որևէ խափանող միջոցի պաշտոն դերնեսական չկիրառել։ Տնային կարանքը առավել եւս կապացուցի, որ պետությունը ինքը անզոր է, ընդամենը դի այս կնոջն է։ Եվ այսօր իրանք պետքա չհավասարացնեն այն բոլոր եկտալյալ հացագործապես վերադրվող անձանց, որ հանգամանքների ձեռքով կատարել են առևանգում, կամ հավացված շորտում, կամ պարզապես ուզեցել են կատարել կամ չեն կատարել։ Մենք բերենք իրան շարքային դասերի դրած շարքի, ընդամենը սա արդեն իրավունական է։ Ես խնդրում եմ ընդամենը ավել հաշվի առնել, պատարժան դատարան։ Հրապարակ ինչ որտեղ։
Ես դրան մասին եմ հասկացած, որ ինքան քիչ անկախ միջոցներ են տանում, կարճի դրանց ու են տանում, կարճի դրան տանում։ Չէ, դրա մեջ ու իրական դրը, իրական միջամտական այն ձեր տանել բառը մասին է խոսքը։ Իսկ ինչ վերաբերում է քեչիսը անդեն անձը այս դեմ մոնապտը։ Պետությունը ձեր դատի գործը։ Ոքը նշանակություն ունեն, կարող են ունենալ պետության համար։ Բարձրակ գործը առանձին դատական գործոց։ Այդքան բան, իսկ եթե դուք պատկերացրեք, թե պետությունը առանձին դատական գործերով զբաղվելու մարդ, ես ուրախությամբ ասում եմ, որ այսօր պետությունը կարող է ձեր պատկերացումների հետ շնորհակալություն։